Մինչ մնացական իր օլիմպիական ցնցությունն էր կիսում ընկերների մարզիչների հետ, ծանրամարտի սրահում իր վերջին մոտեցումներ կատարում թեթև քաշային Իսրայել Միլիտոսյան։ Միլիտոսյան ազգանունը առաջին անգամ հնչեց Մոնրեալի օլիմպիական խաղերում։ Այն ժամանակ կիսամիջին քաշային Վարդանը երկամարտի 335 կիլոգրամ արդյունքով նվաճեց հայկական ծանրամարտի առաջին արծաթե մեդալը։ 12 տարի անց Սեուլում կրկին հնչեց այս ազգանունը։ Այս անգամ օլիմպիական մեդալի ետևից էր եկել Վարդանի եղբորորդին, Իսրայել։ 19-ամյա թեթև քաշայինը երկամարտի 337.5 կիլոգրամ արդյունքով կրկնեց հոր եղբոր արծաթե հաջողությունը։ Հետո հաջորդեցին երիտասարդների ու մեծահասակների աշխարհի և Եվրոպայի առաջնությունները, և գյումրեցի հրաշամանուկը Բարսելոն եկավ մեդալների հավաքածուն ոսկե դապտիներով համալրելու վճռականությամբ։ Պոկում վարժությունում Իսրայելն ամբողջ 5 կիլոգրամով առաջ անցավ գլխավոր մրցակից բուլղարացի Յուտո Յուտովից, և արդեն օլիմպիական չեմպիոնի կարգավիճակում կատարեց հրում վարժության իր վերջին մոտեցումը 182.5 կիլոգրամին։ Այդ օրը 1992 թվականի հուլիսի 29-ին ընդմիշտ մտավ Հայաստանի երկրորդ քաղաքի պատմագիրք։ 25-րդ օլիմպիադայի մայրաքաղաքում ասպարեզ էր մտել 173 երկիր, և նրանցից ավելի քան 100-ի ոչ դրոշը տեսան մարզասերները և ոչ էլ հիմնը լսեցին։ Իսկ ահա Գյումրին 1988 թվականի ահավոր երկրաշարժը տեսած տասնյակ հազարավոր զոհեր տված քաղաքը 2 չեմպիոն տվեց։ 4 օլիմպիադաներում Գյումրիի պատվիրակները նվաճել են 4 ոսկե և 2 արծաթե դափնի։ Ավելի շատ, քան նույնիսկ շատ հզոր երկրներ իրենց օլիմպիական ողջ պատմության ընթացքում։